Այսօրերին Ավստրալիայի հայդատի հանձնախմբի եւ Ավստրալիա Հայաստան բարեկամական խորհրդանական խմբի նախաձեռնությամբ Հայաստանում է ավստրալացի խորհրդանականների եւ ավստրալահայ համայնքի ներկայացուցիչների պատվիրակությունը։ Նրանք արդեն հանդիպումներ են անցկացրել Հայաստանի քաղաքական գործիչների, պաշտոնյաների հետ, եղել են ծիծեռնակաբերդի հուշահամալիրում եւ այցելել են հայոց ցեղասպանության թանգարան ինստիտուտ, այցելել են նաեւ Հայաստանի որոշ տեսարժան վայրեր ու Արցախ։ Այս այցի նպատակի ակնկալվող արդյունքի մասին կմանրամասնի Ավստրալիայի հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Հայկ Կայսերյանը, բարի երեկո, պարոն Կայսերյան։ Սկսենք այցի նպատակից, ինչներ այս նախաձեռնության հիմքում։ Նախաձեռնության հիմքը այն էր, որ Ավստրալիա եւ Հայաստանի միջև զարգացնել փոխհարաբերության ընթացքը։ Ավստրալիան ներգայիս չունի դեսպանատուն Հայաստանի մեջ եւ Հայաստանը չունի դեսպանատուն Ավստրալիա մեջ, այս փող հարաբերությունները ուրեմն թանթաղ ընթացք ունենք, ուներ, եւ մեր նպատակը մի քանի դարիներ շարունակ եղած է փերել Ավստրալիա Թաշնակցային խորհրդարանի անդամներ թեպի Հայաստան, որպեսի համդեսեն Հայաստանը եւ սկսին այդ խոսակցությունը իրենց Հայաստանի գործընկերներուն հետ, այդ նպատակով որաբակային կարողանանք ավելի սերտ հարաբերություններ մշակել կարևոր երկիրիմ հետ, Ավստրալիա հետ։ Դուք հետաքրքիր բառ կիրառեցիք, ավստրալացի խորհրդանականները համտեսեն Հայաստանը, ինչ ակնկալիք ունեն հենց ավստրալացիները, ավստրալացի խորհրդանականները Հայաստանի հետ հարաբերություններից։ Դարբեր, այսինքն մենք ունենք 4 խորհրդարանի անդամներ, որ մեզի միացան, դարբեր ոլորտներու մեջ իրենք ունին մասնակցություններ։ Ունենք մեկ օրինակի համար, որ Ավստրալիա խորհրդարանի առողջապահության հանձնաժողովի նախակահան է։ Իր նպատակն էր ավելի իր փորձառությունները փոխանցել Հայաստանի առողջապահական նախարարության հետ եւ տեսնել, թե ինչպես կգնա արդյոք ավստրալիան օգտակարինել Հայաստանի։ Ուրիշը, բարձրապես օրինակ մտալու համար, լուրջ հետաքրքրություն ունի շախմատի մեր այսինքն ախոյան երկիրը լալուն մեջ, եւ շատ հետաքրքրված է, որ Հայաստանի դպրոցներում մեջ դասավանդում են չեսը, շախմատը, եւ դարիներ է մեր հետ գխոսի այս հարցի մասին, եւ գուզեր քալ Հայաստան այդ մեծ նպատակները մեկ այն էր, որ սորվի, թե ինչպես կարողացածի Հայաստան իր դասընթացներում մեջ այս մեկը թրոշմել, որպես ինքը գրնա վերադառնալ Ավստրալիա եւ նույն աշխատանքը փորձե գտարել Ավստրալիա դպրոցներն ներս։ Ուրեմն դարբեր նպատակներով էին, մեկը հայ ցակում ունեցող խորհրդարանի անդամ էր եւ ցեղասպանության իր արմատներուն հետ շփվելու այսպիսի առիթ չեր ունեցած։ Ուրեմն նաեւ խոսակցություններ ունեցած են օրինակի համար ֆուտբոլ ֆեդերացիայի հետ, այդ նպատակով, որ Հայաստանի ասկային խումբը բերել Ավստրալիա խաղալու Ավստրալիա ասկային խումբի մեջ։ Մինչև այս հանդիպում կազմակերպել։ Այո, այո։ Ավստրալիայի ինչպիսի մակարդակի վրա են ընդհանուր առմամբ հայ ավստրալական հարաբերությունները, քաղաքական հարաբերությունները։ Դուք նշեցիք, որ հարաբերությունները բավական դանդաղ են զարգանում, այժմ ինչ գնահատական կտաք։ Դանդաղ են զարգանում, այսինքն որևէ մեկուն առաջնահերթության հարց է իրականության մեջ։ Ուրախ ենք, որ մեր հանդիպում, որ ունեցանք բարոն Զոհրաբ Մնացականյանի հետ, վերահաստատեց, որ գլխավոր իրենց իր նախարարության արդակին գործերի նախարարության նպատակները մեկը անե, որ իր դեսպանատունը ունենա նաև Ավստրալիա մայրաքաղաք Կամբերայի մեջ։ Այս մեկը անշուշտ շատ ողջունելի քայլ մը պիտի ելա, բայց իրականացնելու համար ցանցաղ է, որովհետև անշուշտ պետք ունին զանազան ներդրում այդպիսի ծրագիրը իրականացնելու, պետական բյուջե, նաև սպիրկյան ծևում օժանդակություն ներդրում պետք է ապահովի, որ այսպիսի ծրագիրը իրականանա։ Ավստրալիա բարակային այդպես է, եւ նախորդ իշխանությունները եւ ներկան ընդհանրապես այս մոդեցումը ցուցաբերած են, եւ ես համոզված գերցամ, այսինքն Հայաստանեն այս այցելությունից վերջ, որ որոշումը հաստատելու տեսպանատուն Ավստրալիա մեջ հաստատ է, եւ պետք է այլևս գործնական քայլերով անցնի, թե իշխանությունը, թե մենք իբրև հայ համայնք։
Հայաստանն ու Ավստրալիան աշխարհագրորեն բավական հեռու են իրարից գտնվում, չնայած Ավստրալիայի տնտեսությունը բավական տարողունակ է եւ զարգացած է։ Ավստրալիացի տնտեսվարողներին, ընկերություններին ինչ է կհետաքրքրի Հայաստանը։ Ուրեմն, մեր պատվիրակության մեջ նաեւ կար 5 ավստրալահայ հանրազանոթ գործարաններ, գործադերեր, որ կարող են լուրջ ներդրումներ կատարել Հայաստանի մեջ, եւ այս այցելությունը առիթ ընձայեց նաեւ իրենց համդեսելու հայրենիքը եւ նաեւ դեսնելու ինչպիսի առիթներ կան։ Հետաքրքրական էր իրենց բահվածքը, երբ որ կարողացանք այցելել մի քանի կարևոր բիզնեսներ, որպեսի ցույց տանք, թե Հայաստանի մեջ բիզնես կատարելը շատ ալ դարբեր չէ ավստրալիան կամ արևմտյան ուրիշ երկիրները, եւ այդ բիզնեսները, որ իրենց դարին կայցելելու, օրինակ Արարատի գործարանը, կոնյակի գործարանը, Թումոն, Pixart եւ Մգրյան Կարպեցի եւ այլն, եւ նաեւ հանդիպումներ ունեցան այս գործադերերը մի քանի անսովորություններով հետ, եւ լուրջ կարծեմ քայլերու ընթացքի մեջ ենք թերևս գադարել մի քանի agricultural investmentներ։ Հասկանալի է, գյուղատնտեսական։ Գյուղատնտեսական։ Երևանում ինչ հանդիպումներ են նախատեսված եւ որոնք են արդեն կայացել։ Դուք նշեցիք արտգործնախարարի հետ հանդիպման մասին։ Ուրեմն, արտգործնախարարի հետ ունեցանք հանդիպում, նաեւ ունեցանք գարջ հանդիպումներ նախագահին, երկրի նախագահի եւ նաեւ վարչապետ Նիկոլ Փաշինյանի հետ անկախության օրը դոնական օրեր եւ գրցան գարջ, այսինքն հանդիպում ունենալ այդ օրը, որովհետև երկուքը անգետ մեկնեցան իրենց դարբեր բարդականություններով եւ ծանոթացման հանդիպումներ։ Ծանոթացման հանդիպումներ եւ անշուշտ բարոն նախագահի հետ քիչ ավելի երկար զրուցեցինք, որովհետև արդեն իսկ խոսակցություններում մեջ էինք աստեսպանական հարցով եւ ուրիշ մի քանի ծրագրերով։ Ունեցանք հանդիպում խորհրդարանի նախագահի, այսինքն ասկային ժողովի նախագահ Արարատ Միրզոյանի հետ, պաշտոնապես ընդունողը այս պատվիրակության ասկային ժողովն էր։ Ուրեմն նախագահը մեզ ընդունեց, երկար զրուցեցին եւ նաեւ Ավստրալիա Հայաստան բարեկամական խմբակը գար Ավստրալիա խորհրդարանի մեջ, եւ այդ կարեւոր զրույցը, որը սկսավ, կգարձեմ միջխորհրդարանական զարգացումները շատ ավելի ծրիչկային գրնանալ հետ այսու այս հանդիպումներու պատճառով։ Ունեցանք նաև հանդիպումներ թադական զանազան անձնավորություններու հետ եւ դարբեր նախարարություններու հետ, որ քիչ առաջ նշեցի։ Կենտրոնանանք նաև Արցախ այցի վրա, այնտեղ կայացած հանդիպումների մասին մանրամասնեք։ Արցախի բարական անշուշտ մեր գլխավոր նպատակները մեկն էր, եւ գկարձեմ գլխավոր հաջողությունը ան է, որ այս այցելությունն առաջ երբեք չեր եղած, որ ավստրալիոյ աշնակցային խորհրդարանի ներկայացիչ ներկա եղած էր կամ այցելած էր Արցախի Հանրապետություն։ Լուրջ ճնշման տակ էին մեր խորհրդարանի անդամները այդ այցելությունը նախորդ, սակայն ուրախ ենք հայտարարելու, որ ունինք այլևս այդ առաջինը, որ աշնակցային խորհրդարանի ներկայացիչը եղած է Արցախ։ Երկուսն են ներկայացիչ։ Երկու ներկայացիչներ կային, մեկը նահանգային խորհրդարանական էր, մյուսը աշնակցային խորհրդարանական, եւ այդ հանդիպումները, որ իրենք ունեցան, եղան ասկային ժողովի նախագահ Աշոտ Գուլյանի հետ, արդակին գործոստ նախարար Մաս Իսմայլյանի հետ, նաեւ ունեցան հանդիպումներ իրենց նոր հիմնված Արցախ Ավստրալիա բարեկամական խմբակի։ Մենք մոտավորապես խորհրդարանական խումբ ենք դարձել։ Ոչ միայն խորհրդարանական, որովհետև փոխադարձ քայլ մներասիկա մեր առած քայլին օգոստոսի։ Մենք օգոստոսի մեկին հայտարարի անձնախումբը Ավստրալիո մեջ հիմնեց Ավստրալիո բարեկամները Արցախի Հանրապետության գոչված այսպիսի խմբակը, եւ այդ խմբակի մեջ կան խորհրդարանականներ, բայց նաև կան նահանգային մագարտակի խորհրդարանականներ, կան նախկին խորհրդարանականներ, կան ակադեմիկներ եւ դարբեր ոլորտներու եւ հասարակական գազմագերբություններ ներկայացիչներ։ Ուզեցինք բավական մեծ խումբ մագազմել, որբեսի Արցախի հարցը գրնանք ավելի լավ ճանոթացնել ժողովրդին ինքնորոշման իրավունքները
իրավունքներու չադակովները շատ ցնել։ Ուրեմն փոխադարձ խմբակը, որ հիմնվեցավ, այո, խորհրդարանական է, բայց նաև հրավիրված են մասնակցելու ուրիշներ, օրինակի համար նախարարներ կան այդ խմբակցության մեջ, կան Արցախի Պետական Համալսարանի դնորենը, կա գեղերական ներկայացուցիչ այդ խմբակի մեջ և նաև Սոսե Մանգաբարդեզի դնորենությունն անդամ, որ նաև ավստրալիա հայ է։ Դուք հիշատակեցիք Արցախի արտգործնախարար Մաս Իսմայելյանի գլխավորած պատվիրակության այցի մասին Ավստրալիա, որը տեղի ունեցել գրեթե երկու ամիս առաջ, դրա արդյունքներին դուք բավական լավ գնահատական եք տալիս, ինչ հետևանք է դա ընդհանուր առմամբ այժմ ունենում, ինչ արդյունավետություն կա։ Արդյունավետությունը այն է, որ մենք բարոն Մայլյանի գլխավորած պատվիրակության այցին ընթացքին հայտարարեցինք 40 հոգեանոց այդ խմբակը, առաջին ստորակրյալները, այսպես կոչված, 40 հոգի էին։ Արդեն այդ խմբակը բազմացել է մոտավորապես 47 կամ 48-ի հասավ վերջերս, նոր խորհրդարանականներ և շատ կարևոր դեմքեր, օրինակի համար երեք սենատոր կա այդ նոր 7 անդամներում մեջ, նաև կան ուրիշ ներկայացուցիչներ քաղաքապետարաններու մեջ, որ աշխատին, որ մեր նպատակները մեկ անշուշտ պետք է լավ գնահատել այդ քաղաքները աշխարհի 4 կողմը, որ ունին բարեկամական հարաբերություններ Արցախի տարբեր քաղաքներու հետ, ինչպես Ռայդ քաղաքը Ավստրալիայի մեջ եղավ քույր քաղաք Արցախի Ստեփանագերդ մայրաքաղաքի հետ։ Որ ուղղությամբ է այժմ իր ուժերը կենտրոնացրել Հայդատի Ավստրալիայի հանձնախումբը, որը դուք եք ղեկավարում։ Ուղղությամբ Արցախի հարցը ես կրնամ ասել, որ մեր առաջնահերթություններեն մեկը ոչ թե միայն մեկն է, այլ առաջինն է։ Արցախի հարցը կգարձեմ, որ մեր ներգա հարցն է, իբրև ասկ, մեր ներգա թադն է, իբրև հայթադ։ Եվ մեր բարդականությունն է այդ մեկը, այդ մեկին հոսանքիմը թեմ պայքարելու, որպեսի Արցախի ժողովրդի իրենց արժանի նորոշման իրավունքները ստանալու և արժանի խաղաղություն ստանալու համար։ Այս մեկ ենելու համար անշուշտ մենք հոսանք մգա մեր թեմը, որ անշուշտ Ադրբեջանի ձախսած գումարներն է Ավստրալիայում այս երկիրներում մեջ, և մենք այդ գումարներուն թեմ պայքարելու չունինք գումար, այլ ունինք արդարություն, այլ ունինք իրականություն, և երբեմն այդ մեկը, եթե գուզենք ավելի բարձրացան դարձնել փողի թեմ, պետք է շատ գազմագերպված լինենք և ունենանք լավ բարեկամներ։ Անշուշտ այցը փաստեց, որ մեր առաջնահերթությունները մեկը նաև այն է, որ սերդացնենք Ավստրալիո և Հայաստանի միջև հարաբերությունները, փոխհարաբերությունները։ Այս մեկը կարևոր է, որովհետև մեր համայնքին համար կարևոր է, երբ կտեսնենք թեսպանադուներ երկիրներում մեջ, որ մեծ համայնք չի գա և նաև մեծ բիզնեսի հնարավորություններ չկան, անշուշտ մենք մեզի կհարցնենք, որ ինչու Ավստրալիան, որ ունի 50-60 հազար հայություն, և G20 երկիրը, այսինքն իր դնդեցական ուժը բավական մեծ է, և նաև աշխարհակրական օրեն ASEAN-ը գաբված մեկ երկիր մնե, լուրջ ազդեցություն ունի բավական Պասիֆիկի գղզիներու վրա, ինչպես Հայաստանը կբացակայի թիվանախիտական Ավստրալիայով հեմեն։ Անշուշտ պետք է մենք մեր բարդականությունն է նաև իբր համայնք այս մեկը իրականացնելու օժանդակություն բերելու համար, և նորեն գսեմ, ուրախ եմ, որ այս այցելությունը փաստեց, որ այս մեկը պիտի զարգանա։ Ուրախ եմ նաև այս այցելության ընթացքին United Nations-ի General Assembly-ի ժամանակ ոտքի վրա գարջ հանդիպումը նաև ունեցավ Ավստրալիո վարչապետը Հայաստանի վարչապետի հետ, անոր արդյունքները վստահ եմ ավելի մոտ են գծանոթանանք քալիք ամիսներուն։ Հայոց ցեղասպանության ճանաչումը պիտի լա առաջնահերթություն մեզի համար, որքան որ Ավստրալիան չի ճանսած հայոց ցեղասպանությունը։ Դուք նաև արծացեցիք Օկեանիայում ձեր հանձնախմբի տարած աշխատանքի մասին նշեցիք, Նոր Զելանդիայում հանձնախմբի գրասենյակի մասնաճյուղ է բացվել։ Մասնաճյուղ, ուրեմն
անշուշ Նոր Զելանդան դարբեր երկիր է եւ ունի իր օրենքները եւ ուրախ եմ որ անցյալ տարի հայտարարվեցավ որ հայցադը նաեւ ունի Նոր Զելանդայի մասնաճյուղ ինչպես ավստրալիո մասնաճյուղ նաեւ Նոր Զելանդայի մասնաճյուղ իրենց ադենաբեդը մեր պատվիրակության մեջ անցամ է հուրի Ելդիզյանը եւ հանցնախումբը դեր Pavagan Noragaz gaz hansnakhum mana bayts arten Pavagan lurch haraperutyunner gertsaz estegzel khorotarani het yev nayev ojantagutyun uni achaksutyun uni Serge Tankianin het vor nayev Nor Zelandai resident e Շնորհակալ եմ պարոն Կայսերյան մեր հրավերը ընդունելու, հարցերին պատասխանելու եւ մանրամասնորեն պատմելու այդ այցի հիմնական նպատակների մասին, նաեւ արդյունքների։ Հերոսայթողին հիշեցնեմ, որ զրուցեցի Ավստրալիայի հայդատի հանձնախմբի գործադիր տնօրեն Haig Kayserian-ի հետ։